Ուրեմն շարունակում ենք ես հետ մեր թեման։ Մենք դիտարկում ենք այս պահին երեխաների դաստիարակությունը, իսկ ընդհանուր առմամբ հարաբերությունների արվեստը։ Եվ անցանք արդեն նրան, թե ինչպիսի պատկերացումներ ունեին երեխաների դաստիարակելու կամ ընդհանրապես այս ընթացքում երեխա բեռնավորելու, երեխային մեծացնելու, դաստիարակելու, կյանք ուղարկելու ընթացքը, հա, արյացրել իրանք ինչ հոգեբանություն և ինչ փիլիսոփայություն էին դնում դրա մեջ։ Որպեսզի մենք կարողանանք այդ թեման հենց լուրջ, միթե թե լուրջ գումե քննարկենք, կամ ինչ-որ դրույթներ, որը մենք պարտադիր պետք է իմանանք, թե մենք դա չգիտենք, մենք չենք հասկանա, թե ասենք իրանք իրանց հոգեբանությունը ընդհանրապես ինչ ընկերի վրա էին դնում։ Առաջի բանը, որ մենք արեցինք, դա անդրադարձանք արիացիների այսպես կոչված չակրաների տեսությանը, որը ես կարծում եմ, որ հանրահայտ է, հա, այսքան քիչ թե շատ զարգացած մարդ, ինքը անպայման որը կյանքում մի անգամ է չակրա բառը լսել, հա, ու ըստ այնը, բայց մենք դիտարկում ենք չակրաները ոչ թե որպես ինչ-որ էներգետիկայի, յոգայի, չգիտեմ ինչ տեսանկյունից, թե սա ինչ այն ամեն ինչ, որ մենք անցյալ անգամ խոսացինք, յոգերը հենց այդ թեմաների մեջ են իրականում պիտի զբաղված լինել, յոգան դա ուղղակի մանրական ֆիզկուլտուրա չի, հա, ու ուրեմն ինչ ասեցինք, որ չակրաները, հիմնական չակրաները, որտեղ իրանք իրականում շատ-շատ են, հիմնական չակրաները դրանք 7 հատ են, հա, թեմաներ կարևոր։ Մենք ասեցինք, որ առաջին չակրան ինքը դա այդ չիստը վերաբերվում է մարմինը պահպանելու արվեստին, հա, այսինքն մարդու ունակությունը ուտելիք հայթայթել, հա, ապահովել պաշտպանություն, հանգստություն և սեռական հարաբերություններ, այսինքն պրոստը այդ չորսը գոյությունը պահպանող էլեմենտները մարդը ինքը պետք է ունակություն ունենա, դա իր համար ապահով, չէ՞, այդ կախված է առաջին չակրայի աշխատանքից։ Երկրորդ չակրան մենք ասենց ասենք, էլ ուրեմն այստեղ կենտանական վնասներ, պայմանականորեն դից ասենք, հա, երկրորդ չակրան ինքը պատասխանում է ասենց մի բառով, եթե մենք ասենք, սա պարքին, պարքի խնդիրն է, սա իշխանության երկրորդ չակրան, այս բոտից մի քիչ վերև, հա, իշխանություն, սա սեր, սա ինտելեկտ, սա մի բառով, ոնց ասենք մի բառով, լավ, ասենք միստիկա, հա, պրոստը, սա միստիկա, սա հոգևոր, ես երկուսը շատ պայմանականորեն ասեցի, ուտով կխոսանք, հա, այսինքն եթե մենք ինչ ասացուցենք, որ սա արիացիների պատկերացումներն են մարդկային հոգեբանության մասին, չէ՞, այսինքն մարդը ինքը ինքնըստինքյան դրսևորում է, օրինակ տեսեք ասենք առյուծը ինքը ոչ պարքի խնդիր ունի, ոչ չգիտեմ սիրո խնդիր ունի, ոչ էսի միջ ունի, որ կենդանական բնազների հիմքի վրա առավելության ձգտելու բան, չէ՞, թագավորը ես եմ, ապու բոլոր կենդանիները իրաց մեջ դա ունեն, որ կերպոր բան են կազմում, ստայլ, հա, ոմակ են կազմում, այդ ոմակը ինք անդաման ուրենքում է իր առաջնորդը, որը ամենա ուժեղ գործն է, չէ, դրա համար գործերը լինեն դա մարդկային ձևի մեջ, թե կենդանական ձևի մեջ, միշտ այդ իշխանության պայքարն են իր առնելու, երկու գործ հենց հանդիպում են, հիշում են, որ պոզեր ունեն, ու սկսում են իրար այդ պոզերով բանալ, չէ, ու իրականում ասենք մնացած բոլորի իրավիճակը ինքը կախված է այդ դրանից, թե ասենք այդ արյու սկզբունքը ինքը իր հետ ինչ հարաբերությունների մեջ է, թշնամական, բան է, մրցակցային, թե համագործակցության, ըստ այնմ արդեն ամբողջ հասարակության, մարդկային հասարակության իրավիճակը, բոլոր հարաբերությունները, ես ինչեր, իրանք գալիս են, սկսվում են դրանից, թե ինչ հարաբերություններ ունեն իրար մեջ արյունները, հա, հիմա տեսեք, այսքան այս է թեմաները, հա, որը, որոնց մեջ մարդը ինքը կարող է լինի առողջ,
կամ վնասված, մենք պայմանականորեն ասում ենք վնասված, չէ՞։ Այսինքն, եթե մարդը ինքը պայմանականորեն ասված, իր առաջի չակրան վնասված է, դա նշանակում է ինքը չի կարողանում ապահովի իր գոյությունը։ Ըստ այնա միշտ կարիք ունի մարդկանց, որոնք իրանք դա կարողանում են անել, որպեսզի ինքը այդպես մի դասավորվի ու իր գոյությունը առաջ տանի, չէ՞։ Եթե մարդը ինքը չի կարողանում, ասես վնասված չէ, երկրորդ չակրա ունի, ինքը չի կարողանում մտնի սոցիումի մեջ, չի կարողանում այդ սոցիումի մեջ տեղ գրավի, չէ՞։ Այսինքն ինքը չի այդ ինքը ընդհանուր առմամբ ոչ ոք բարք, այսինքն չի կարողանում ինչ-որ անում ձևավորի իր շուրջը։ Լինում է մարդ, որին կարելի է, ինչպես ես եմ ասում, հազարավոր տարիներ նույնիսկ չնկատել, որ այդ մարդը ընդհանրապես այդպես կա, ու ասենք այդպիսի մարդիկ իրանք ոնց է, չէ, ասենք նույնիսկ ամենա ցածր կյանքի հարաբերությունները եթե վերցնենք, ընտանեկան հարաբերությունները, իրանք երբ որ մահանում են, իրանց ոչ մեկ երեքօրից ավել չի հիշում, դաժե 7-ին արդեն գալիս են քեֆ անել, առանց ոչ մի ներքին այդ բանի էլի տխրության, որ մարդը ինքը մահացել է։ Դրա համար իհարկե արիացիների մոտ հատկապես ես կարծում եմ, որ բոլոր այդ տրադիցիոն բաների հազարակությունների մեջ, կարծես անկախ դրանից, թե դա ճիշտ տրադիցիա է, թե սխալ, բայց մարդու միշտ դա ստիրակում են այդ հիմքի վրա, որ մարդու բարի անունը ինքը շատ կարևոր բան է, այսինքն այդ արժանապատիվ կյանք ապրելու գաղափարը ինքը սովորաբար այդտեղ դրվում է։ Եթե մարդիկ իրանք ազատության, այսինքն սեփական զգայական վայելքը ապահովելու բանի վրա են մեծացած, իրանք իրականում իրանց բարի համբավի հանդեպ անտարբեր են, ինչի որովհետև իրականում երբ որ մրցակցություն ա գնում, մարդիկ իրար բալիվայով գրիասով մարդիկ իրար վրա ցեղ են շպրտում, հա, ու ամեն վարդ ինքը մտածում, հա, ես թքած ունեմ, թե իմ մասին ինչ ա մտածում ինտերնետում, ինչ գիտեմ, ինչ-որ նա չկայացած ես վահանը, օրինակի համար, ասեք կարևոր է նա, որ ես իմ կյանքում անում եմ այն ամեն ինչ, որ ես ուզում եմ, չէ՞։ Տեսեք, ինքը այդ արժանապատվության, բարի անվան բանի հանդեպ մարդը ինքը ինչ-որ մի հատ հենց ոնց որ վահան ա հագնում, որ ինձ համար դա մեկ ա, բայց իրականում մեկ ա, եթե մարդու շուրջ վատ են խոսում, մենք հետո դա էզոտերիկա կնայենք, եթե կուզենանք, հա, դա ինքը անպայման շատ ուժը վնաս ա կրում դրանից, եթե մի մարդու վրա շատ բացասական բաներ կան, չէ՞։ Բայց եթե մարդիկ իրանք առաքելության մեջ են դաստիարակված, այդ դաստիարակության էլեմենտներից մեկը պարտադիր լինում ա նա, որ մի մարդը մյուս մարդու արժանապատվությանը հարգանքով ա վերաբերվում, չէ՞։ Այսինքն եթե նույն օրինակ այս համար ասենք, հատկապես ինտերնետում այդ անդաստիարակությունը ինքը հիմա ահավոր շատ ա, չէ՞։ Ես այդ է ասում եմ, որտեղ դա իդեալ ամեն անգամ, երբ որ ես ասենք ինձ համար իմ կրթությունը ավելացնելու համար ինչ-որ արժանապատիվ մարդկանց սեմինարներն են նայում, ոչ թե ինչ-որ բան սովորեմ, հետո երբ որ թերթում ենք կոմենտարիաները, եւ տեսնում ենք, թե ես դաժե չեմ վախենա ասեմ, դրանից ոչինչ չներկայացնող մի հատ ես իմ կողմ, որը չկայացած ես իմ խուլիգանի մեկնա, ինչ բառեր կարող ա իրան թույլ տա, ասեմ մի կրթված, խելամիտ, չգիտեմ, ասենք ինչ-որ մի արժանիք ունեցող մարդու վերաբերմամբ, չէ՞, որ ասեմ, ու հասկանում ես, որ ինքը դրանից հաճույք ա ստանում, որ այդ իրավունքը ունի, որտեղ եթե ինքը դա ռեալ կյանքում անի, ինքը պատասխան կստանա, իսկ այստեղ միշտ մնում ա անպատիժ, եւ այդ այնտեղ, երբ որ մենք տիրույթ ունենք, որտեղ դա անպատիժ ա մնում, այդտեղ մարդկանց իրական դեմք տա է, դե ասենք իրանք իրականում ինչ գրեհիկ են, ինչ չէլ այդ որ մենք ասում ենք իսկ մի սպասողների ու վարժացի, չէ՞, որտի չակրայի վնասվածության բաներ էլի, որ մարդ ինքը արդյունակությունը չունի ուրիշներին արգելում։ Հիմա մենք հիմա դրա մասին չենք ասում, մի բան ենք ասում, ուրեմն այս բաները մենք հասկանում ենք, որ սա իրականում հոգեբանություն ա, չէ՞, սա արիացիների հոգեբանության, գիտեք, մարդկային հոգեբանության գիտելիքն ա, եւ մենք ասեցինք, որ հոգեբանները իրականում շատ հաճախ այս չակրա խոսքը հանում են, թողնում են թեմաները, հա,
տեսություններ են զարգացնում, բայց որտեղ իրականում հիմքը ինքը հին քաղաքակրթությունների դիտելիքն է։ Ու հիմնականում օգտվում են Հնդկաստանի, շումերների, եգիպտացիների եւ չինացիների գրամատիկից։ Բայց ամենահիմնականը նրանք չինացիներն են եւ հնդկաստանցիներ։ Ո՞նց տեսեք։ Ուրեմն այսքանը մենք հասկացանք, չէ՞։ Այսօր մենք արդեն ձեզ հետ կդիտարկենք, հա՞։ Եկեք սկսենք ամենասկզբից։ Ամենասկզբը դա Բեռնավորում է։ Այսինքն մենք այս պազլը մեզի պետք է գալու, երբ որ մենք հասկանանք, որպեսզի մենք հասկանանք, թե ոնց էին իրանք դաստիարակում։ Բայց ամենասկզբը մարդու կյանքի դա այն պահն է, երբ որ իրան Բեռնավորել են, չէ՞։ Ես ճիշտ ասած տեղյակ չեմ, թե ժամանակակից հոգեբանները իրանք այդ կապը նայել են, թե չէ, որ երեխայի որակը ինքը շատ ուժեղ կախված է այն հոգեվիճակից, որը ունեն ամուսինները երեխային բեռնավորելու ժամանակ, հա՞։ Ընդ որում, չէ, արիացիները իրանք մարդկային մարմինը, եկեք այստեղից մի հատ սկսենք, հա, որ ես մի բան էլ ասենք, որպեսզի մենք կարողանանք ինստրումենտներ ունենանք խոսալու։ Ուրեմն իրանք մարդկային մարմինը բաժանում են երկու մասի՝ կոպիտ մարմին եւ նյութ մարմին։ Մենք կարծեմ սրա մասին խոսացինք, չէ՞։ Կոպիտ մարմինը դա 10 զգայարաններն է, այսինքն 5-ը ակտիվ, ձերկ, ոտք, բան այդ խոսալու ունակությունն է, դա բան է էլի, արուս, բանուս, դա, հա, ուրեմն դա կոպիտ մարմին։ Նուրբ մարմնի մեջ արիացիները մտցնում էին միտքը, բանականությունը եւ կեղծ եսը։ Մենք այն ժամանակ ձեզ հետ ասեցինք, որ սա արիացիների փիլիսոփայության ամենահիմնականից մեկն է, որտեղ իրանք առաջ են քաշում իրական եսի եւ կեղծ եսի գաղափարները, հա՞։ Իրական եսը ինքը վերաբերվում է հոգու, որը ես ասեցի, որ ես ընդհանրապես այդ թեման ձեռք չեմ տա, որովհետև մենք Հայաստանում ենք, եւ երկրորդը դա կեղծ եսն է։ Կեղծ եսը իրանք կապում էին այս նյութական մարմնի հետ, այսինքն այն պահը, երբ որ, ինչպես ասենք, էլի հոգևոր հոգին ինքը իրան նույնացնում է նյութական մարմնի հետ, դրա համար այդ եսը ինքը կոչվում է կեղծ ես։ Ինքը ոչ մի կապին ասեցին կամնասկզբից, որ մենք պետք է հասկանանք, որ հին քաղաքակրթությունների, հին քաղաքակրթությունները իրանք հիմնականում եղել են աստվածակենտրոն։ Ու որովհետև ես չեմ ուզում մտնեմ այդ կրոնի դաշտը, էլի, ես այդ թեման, հա, ինձ աշխատում եմ այն ոզոր ջուրը քան շրջանցում, դա չէ շրջանցեմ, որտեվ այդ դաշտում կարելի է շատ կոպիտ ռեակցիաներ ստանալ, ես ասել եմ, այլ եմ ասում, հավես չունեմ։ Բայց այս կեղծ եսը ինքը շատ կարևոր գաղափար է, հա։ Հիմա տեսեք, ուրեմն ինչ ասած, ինչ եմ կեսը ասում, չէ, ուրեմն տեսեք, կոպիտ մարմնի վիճակը, այսինքն բեռնավորման պահին, չէ, կարևոր է, թե ինչ վիճակում է գտնվում կոպիտ մարմինը, այսինքն կարևոր է առողջությունը, այն ինչի վրա որ ուշադրություն են դարձնում, ասենք բաները, միտիցները, բժիշկությունը, չէ, բժիշկությունը ինքը շատ մեծ ուշադրություն է դարձնում դրա վրա, որ ասենք եթե երկու զույգերը պատրաստվում են երեխա ունենալ, կարևոր է առողջական վիճակը, գենետիկան, այն մյուսը, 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 չէ, դրա համար մարդիկ իրանք, երբ որ ընտանիք են կազմում, եթե դա տրադիցիա ունեցող ընտանիք, հա, չէ, ինքը երբեք թույլ չի տա, որպեսզի իր երեխան փողոցից ինչ-որ մեկի բերի, ասի սա այն մարդն է, որի հետ ես ապրելու եմ։ Ինչու՞, որովհետև եթե դա, ասենք, տրադիցիա ունեցող ընտանիք, դա նշանակում է, որ իր մոտ անպայման կա գոյությունը պաշտպանելու կուլտուրա։ Իսկ դա նշանակում է, որ իրանք ամեն մի ցանկացած, չգիտես, անկապ գենետիկա ունեցող մարդուն իրանց ընտանիք չեն մտցնի, չէ՞։ Դրա համար ծնողները սկսում են հետաքրքրվել, թե ասենք եք երիտասարդական է աղջիկը, ինքը ինչ ընտանիքից է, անպայման այդ ընտանիքի մեջ ինչ հիվանդություններ կան,
ժառանգական են այդ հիվանդությունը, դե թե ոչ, չէ՞, իրանց ինչ է հետաքրքրում, իրանց հետաքրքրում է, որ իրանց սերումը լինի առողջ, չէ՞, այսինքն առաջի խնդիրը միշտ պետական աշխարհում առաջի խնդիրը միշտ դա մարմնի որակն է, որտեղ եթե մենք ունենք մարմնի որակ, մենք կարողանում ենք պահպանել մեր գոյությունը, չէ՞, ըստ այն, եթե մենք օրինակ համար ասենք հիվա, ծնվում ենք հիվանդ, մենք ինչ ենք, մենք պրոբլեմ ենք համ մեր համար, համ շրջապատում, չէ, նմր այն կոպիտ ասած այդ գլխացավանքը չունենալու համար, արիացիները իրանք շատ մեծ ուշադրություն էին դարձնում, որպեսի բեղդամոզան պահին, այսինքն զույգերը կազմվում էին այնպես, որպեսի ֆիզիկական վիճակը, դու իրանց համար ես չեմ վախենա այդ խոսքից, լինի կատարյալ վիճակ. Եսեք, այստեղ ես մի բան պիտի ասեմ, որը ինքը ժամանակակից մարդուն թվում է, որ դա ֆանտաստիկա է, որ մարդիկ դա հորինել են, բայց դա այդպես չի, եթե դա հորինած լինեի, այդպիսի քանակությամբ դիտականներ հիմա չէին գնա այդ ուղությամբ, որպիսի կարողանան այդ գաղտնիքը բացել, այսինքն իրանք էլ են հասկանում, որ դա պատահական չի դնում, էլի, որ դա է դա, դա է դա, որ արիացիները իրականում կախված դարաշրջանից ֆանտաստիկ երկար են ապրում. Տեսեք, օրինակ իրանք ասում են, չէ, նյութական աշխարհը ինքը 4 փուլեր ունի, ու այդ 4 փուլերը մշտական կրկնվում են, այդ 4 փուլերն են ոսկեդար, բան, արծաթեդար, պղինձեդար և երկաթի դար, մենք ապրում ենք երկաթի դարում, չէ, ըստ այն, ոսկեդար, ուրեմն, մոլորակի վրա ապրում են այնպիսի մարդիկ, որոնք իրանք մարդկային պոտենցիայի գագաթնակետը իրականացրած են, հա, և որակների, և մարմնի որակի իմաստով, և դրա համար իրանք ասում են, այդ ոսկե դարաշրջանը արիացիները ապրում էին 100,000 տարի, դուք հասկանում եք այդ ինչ տիպա։ Անձամբ ես, երբ որ ուսումնասիրում եմ այդ մոշտ վերակայացների, ընդհանրապես բոլորի գրվածքները, ես միշտ գրում եմ վստահության ճանապարհով, որտեղ հերքելը ինքը ոչ մի լավան չի տալու, այ երբ որ դու վստահության ճանապարհով ես գնում, ասենք դա որն է, իսկ եթե սա ճիշտ է, չէ, իսկ եթե սա ճիշտ է, որտեղ եթե ես ասում եմ, այս ի սխալ է, ես մի անգամից ինչ-որ մի հատ շատ կարևոր բան ձեռք բերելու հնարավորությունից եմ ինձ զրկում, այդպես վարվում են միայն տգիտության հանդեպ ապրում ունեցող ազնվորությունները, որով հիշում ենք, չէ, այստեղ թեմակար, զարգանալ չի սիրում, չէ, այդ ազնվորություններն են, որոնք իրենք ուղղակի զարգացման վրա կանգնած է իրենց զարգացումը, բայց եթե մարդը ինքը ուզում է զարգանալ, ուրեմն ամեն մի փորձ, ես օրինակ խնդրում եմ, մտածում եմ, ասում եմ, օրինակ հիմա այս մարդը, օրինակ ինքը գրում է, որ 100,000 միլիոն տարի առաջ մարդիկ, կամ ասենք չգիտեմ, գիսաստվածները, չգիտեմ ով, իրանք բան, ինչ-որ թռչող սարքերով թռնում էին, այս ինչ մոլորակ է, մերի գալիս էր, ես նստած մտածում եմ, ասում եմ, եթե իրոք ճիշտ է, որ մարդիկ իրանք այդ ժամանակ ծառերի վրա կապիկի նման չեմ անում ինչ եք անում, չէ, այս մարդը, որ հիմա գրել է, ինքը կամ խելագար է, որ մտածում է, որ ես իրան պիտի հավատամ, չէ, կամ ինձ ապուշի տեղ դրեք, կամ ինքը ապուշ, կամ էլ ինքը իրոք ինչ-որ մի բան գիտի, հա, որը ուղղակի մեզ է թվում, որ դա ինչ-որ անհնարին բան է, հասկանում եք, եթե դուք մի քիչ հետաքրքրվեք, թե ժամանակակից իշխանավորները հատկապես անցյալ դարի 50-ական թվականներից սկսած 40-ական, հա, թե ասենք այդ աշխարհի մեր քաղաքակրթության էլի իշխանավորները, գիտնականները ինչքան են խորացել այդտեղ, որպեսզի այդ երկարատև կյանքի բանի բաները, բանաձևերը կտնեն, այդ գրկերը կտնեն, այդ գիտելիքը կտնեն, թե այդ ինչ էին անում իրանք, որ դենց հանգիստ ասում են, մենք 100,000 տարի ապրում ենք, հա, արծաթե դարում արիացիները ապրում էին 10,000 տարի, բրոնզե դարում 1,000 տարի, այդ որ մի քիչ առաջ էր, և երկաթե դարում հենց իրանք էլ ասում են կյանքի գաղտնակետը 100 տարի է, տեսեք, դա մեր իրականությունն է, չէ, այդ մեր իրականությունից մենք արդեն չենք կարողանում հավատանք, որ 100,000 տարի կարելի է ապրել, հիմա ես ձեզ հավատացնում եմ, որ ոսկե դարաշրջանում, եվ որ արիացուն ասում էին,
400,000 տարի մարդիկ ապրելու են ընդամենը 100 տարի, իրանք չեն կարողանում պատկերացնել, թե դրանք ինչ տանեն, որ ընդամենը 100 տարի ապրեն։ Հասկանում եք, որտեղ նա ով որ ինքը գիտի, թե ոնց երկար ապրի, իսկ արիացիները կատարելապես գիտեին։ Ես ուզում եմ, որ դուք հասկանաք, որ այդ իրանց գիտելիքի կատարելությունը ես այսպիսի սեմինարի սահմաններում չեմ կարող ներկայացնեմ, էլի, դրա համար ես գրքեր եմ գրում, որտեղ պիտի ասեմ ինչ որ պետք է հանգիստ կարող ես ասես մեկը մեկի հետ կապված, այնպես որ մարդիկ համակարգ կարի, էլի, թե դա ինչ գիտելիք էր։ Այստեղ մենք ուղղակի այդ ճյուղաները նշмарում, ու ես վստահ եմ, որ դաժե այս մի թեթև խոսակցությունը ինքնաբանին օգտակարում նրանց, ովքեր որ ուզենալու են այս գիտելիքը օգտագործել, չէ՞։ Հիմա տեսեք, այդ նույն ձևի, այսինքն երկարակեցության գաղտնիքներ իրան գիտեին, դա նշանակում է, որ իրան կարողանում են կատարյալ կոպիտ մարմինս կարգել։ Հա՞։ Ընդ որում, այդ ֆսիխոմատիկա կոչվածը, որը անցյալ տարի մեջտեղներում մի քիչ էստոն կոպի վերջ ամերիկացիները մտող ներկայացրեցին Լուիս Բուրբոնի, մի դեմս Լուիս Բուրբոնի, հա՞, իրականում սա արիացիների գիտելիքն է, սա այուրվեդան է ինքը հաստատում հազարամյակներ սրանից առաջ, հա, որ մարդու հոգեկան վիճակը ինքը անմիջական կապ ունի ֆիզիկական մարմնի վիճակի հետ, հա, եւ ամեն մի հոգեկան խնդիր ինքը ազդում է ֆիզիկական մարմնի ինչ որ մի մասի վրա, չէ՞, օրինակի համար ասենք, տեսեք, բոլոր տնային տնտեսուհիները ունեն հիվանդ հոգեր, ծանրացած, չէ՞, այդ վարիկոզ, մարիկոզ, բան, եթե մենք ասենք բժիշկներին, իրանք կասեն, որտեղ իրանք տանն են, քիչ են քայլում, ակտիվ չեն, էս են են, արյուն է ինքը գրում, այդտեղ ուզում, բան, էլի, զաստային մեծանց, լճանում է, հա, ծանրանում է, չի կարողանում հետքը, հես գնա, էլաստիչն է սնա կործնում, որովհետև այդ մարդիկ սովորաբար մենք են տնային տնտեսուհիները ոչ ֆիզկուլտուրա են անում, ոչ էլ բան, մարդիկ հենց որ սոցիոլոգիա գալի, այդտեղ կարևոր է դառնում, որ ինքը տմբլիկ չէ լինում, հիմա չգիտեմ սես չէ լինի, դեռ չլինի, նա միջի էական է դառնում, ինքը սկսում է իրա վրա աշխատել, առանձին տեղ բազել, ես ինչ անել, բա որ հանկարծ մի հատ անելով բան չափչապա, չէ, բայց ինքը ինքը տանն է, դառնում է միած կոս մեջը մատիկ, ու ասենք էդ համ, չէ, ու այդեղ կոպիտ մարմին է ինքը դուժում է, բայց իրականում իրանք այդպիսին են միշտ ոգերի վրա խնդիրներ են ունենում հաճախ, որովհետև իրանք կյանքի առաջ ընթաց չի, այսքան առաջ չեն գնում, որ ոգերը առաջ շարժով բանն է, չէ, ինքը անմիջապես հարտարեկվում է բանի, չէ, ասենք եթե իրանց կյանքում հաճախ են, մարդու կյանքում հաճախ են լինում այնպիսի սիտուացիաներ, որտեղ որ մարդը ինքը, մենք ասում ենք, այդպես դաժե բարով էլ ասում ենք, սա չի կարողանում մարսը, ինչ է հիվանդացավ, մի անգամ ստանալուս, չէ, կամ ասենք եթե ինքը ինչ-որ շատ սիտուացիաներ անելու, որտեղ ինքը դառնանում է և այդ դառնությունը ստիպված ապրում, մի անգամից չէ ձյուրանի մեջ, տեղապարկի մեջ քարեր են առաջանում, չէ, եթե մարդը ինքը ունակություն չունի, ինքը իր մեջի էմոցիաները շատ արագ մաքրի և իրանց բերի ճիշտ վիճակի մեջ, այդ էմոցիաների կուտակվածությունը ինքը լարտն է շարթուցանում, հասկանեք, այսինքն ցանկացած բանը ինքը անմիջապես կոպիտ մարմնի վրա ազդում է, դրա համար արիացիները իրանք կատարյալ գիտելիք ունեին, թե մարդը ինքը ինչպիսի կյանքով պետք է ապրի, այսինքն ինչ պետք է ուտի, չէ, ուտական մարմինը ինքը շատ մեծ կախվածություն ունի, հներում ասում են դուրենես ինչու դու ուտում ես, չէ, ուրեմն շատ մեծ կախվածություն ունի, ըստ այդմ իրանք ամեն ինչն էլ մենք արդեն ասել ենք բաժանում են երեք գոյավիճակի, ուտելիքը նույնպես, չէ, օրինակ սպանության հետևանքով հայտ-հայտ-հայտ ուտելիքը, այսինքն մսեղեն է, հա, բանը, այն ուտելիքը, որը ինքը, եթե սահմանարան չկա, էփվել է ու երեք ժամը անցել է, երեք ժամ հետո ինքը արդեն համարվում է տգիտության մեջ ուտելիք, և եթե մարդի ինքը այդ ուտելիքը ուտում է, իր մեջ մտնում է այդ տգիտության գոյավիճակի բոլոր սիմպտոմները, այսինքն ինքը ծանրանում է, դառնում է ալարկոտ, ջղայն, ես իմ կոպիտ, բան, այլ ինչ-որ տգիտությանը բնորոշ է,
Ուրեմն այս կոպիտ մարմինը իրանք իդեալական վիճակում ու վիճակում են կարողանում պահել, հա։ Երկրորդը դա նուրբ մարմինն է, այսինքն մարդու մտքերը իրանք անմիջական կապ ունեն մարդու երկարատևությանը, երկարատևության հետ։ Մարդու մտքերը, մարդու գիտելիքը, այսինքն արժեքային համակարգը, հա, ինչի, որովհետև սխալ արժեքային համակարգը մարդու կյանքը միշտ տանում է դեպի տարբեր տեսակի տուպիկ հակուղիներ, հասկանում եք, չէ, ու ըստ այս ամեն անգամ, որ մարդը ինքը հայտնվում է փակուղու մեջ, ինքը հետո շատ մեծ հոգեբանական ստրես է տանում, որը անմիջապես հարվածում է ֆիզիկական մարմին, հա, հիմա ու այս եսը, որը ինքը կեղծ է, դա այս գիտակցությունն է, ես կանացի մարմին ունեմ, սա իմ կեղծ եսն է, հա, ինչ որ մեկը ինքը դավարտու մարմին ունի, էլի իր կեղծ եսն է, ինչ որ մեկը ճիղ արյուծի մարմին ունի, այդ ունի, եթե ոմա ես արյուծ եմ, ես մարմին եմ, ես միջ եմ, իրանք դա համարում էին կեղծ ես, ինչու, որտեղ աստվածակենտրոն էին և համարում էին, որ մարդ ամեն մի նյութական աշխարհում գոյություն ունեցող կենդանիակի իսկական եսը դա հոգին է։ Միանգամից ասեմ, որ ի տարբերություն քրիստոնյաների, արիացիները իրանք համարում էին, որ կենդանիները, բույսերը, այսինքն այն ամեն ինչ, որ կենդանի է, իր մեջ կա հոգի։ Թե դա ինչի էին տենց համարում, ես չեմ ուզում բանալ, միակ նախադասությունը, որ ինձ թույլ կտամ, դա նա է, որ ես կարծում եմ, որ երբ որ չի ընդունվում, որ բոլոր կենդանիակների մեջ հոգի կա, հա, դա իրականում սեփական դաժանությունը արդարացնելու միջոց է, որտեղ ես հակում ունեմ ուրիշ կենդանիակի մարմինը ուտելու հաշվին բանանեմ, եթե ես իմ բանականությունը միացնեմ, ես մի անգամից հասկանում եմ, որ դա իրականում դաժանություն է, չէ, բայց այդ դաժանությունը արդարացնելու համար ես ինչ եմ ասում, ես հոգի ունեմ մենակ ես, հա, ապրելու իրավունք ունեմ մենակ ես, ասել մարդը ինքը դա է ասում, հոգի ունեմ մենակ ես, իսկ հոգի չունի, հա, բայց ցանկացած մարդ, որը ինքը տանը կենդանի է պահում, ինքը գիտի, որ կենդանիներ կան, որոնք այնպիսի որակներ կարող են ցույց տալ, որ կներեք, ամեն մարդ այնպիսի որակ չի կարող ցույց տալ, հա, օրինակ բոլոր նրանք, ովքեր որ նորմալ շուն են պահում, իրանք շատ լավ գիտեն, որ շան շնորհակալ լինելու ունակությունը ընդհանրապես ամեն մարդ չունի, ու դա փորձ է, մարդիկ կարող են վեր շուն վեստել, մեր բայեր իրանց տուն է, տեսնեն ինքը ունի, թե չունի այդ որակը, հասկանալի չի, բան չի էլի, լուս միշտ չեք խոսում, որ շուն չկա, ինչ ուզենամ ասեմ, կարող են վերել տեսնել կամ ով ունի գնալ հարցնել, չէ, հիմա տեսնել, ուրեմն դրա համար այս շատ կարևոր բան է, որովհետև արիացիները իրանք ուզում էին հասնեին նրան, որպեսզի բարիություն խոսքը ինքը հասնի նյութական աշխարհում հնարավորինս բարձրագույն կետի, հա, մենք երբեք չենք կարող իսկական բարիություն կիրառենք նյութական աշխարհում, հա, որ ինչի, որովհետև նյութական աշխարհի հիմքը, այո, դաժանությունն է, հա, այստեղ եղնիկը նախատեսված է առյուծի ուտելու համար, չէ, ու մարդիկ, որոնք իրանք սիրում են մսակերությունը, հենց դրանով են արդարանում, ասպեն բնությունը այդպես ամեզի ստեղծել, չէ, այստեղ է, որ արյացիների մոտեցումը տարբերվում էր, արյացիները իրանք ասում էին ոչ, այ այդ, որ արյուծը պիտի մենակ եղնիկ ուտի, դա իրոք այդպես է, որտև արյուծը ընտրություն չունի, իսկ մարդկային մարմինը ունի բանականություն, որը նշանակում է, որ ինքը ունի ընտրության իրավունք, այսինքն չէ, ընտրության հնարավորություն, և այն մասնավորությունները, որոնք իրանք ուզում են բարձրանալ այստեղ, հա, սիրոց վերև, իրանք անպայման այստեղի բաներից, շատ բաներից հրաժարվում են, մսակերությունից ֆտոմ չի սվել, մենք սովորաբար այդ մսակերության մեջ ինչ-որ վատ բան ենք ուզում տեսնենք, որտեղ մենք ինքներս շատ մսակեր ենք, չէ, բայց իրականում դա այն ազնվորություններն են, եթե իրանք դա առողջության բանի համար չեն անում, դա այն ազնվորություններն են, որոնց այս սիրո ունակությունը
զարգացած է։ Եվ իր անձամբ միացած է, ինչ որ մենք ասում ենք խիղճ։ Դրա համար օրինակ Լև Տոլստոյը, որը ինքը նույնպես բուսակել էր, չէ՞, ինքը մեր շատ բաներ ասում, հանգիստ բաներ ասում են, ինքը ասում էր, մարդը ինքը ամեն մարդու եթե դանակ տա, ասեմ դու ինքը դիսպանես ուտես, մարդկանց 45% առնվազն դանակ ուսակել։ Որտեղ իրականում ամեն մարդ չի, որի վիճակի է, բռնի ինչ որ մեկի կոկոտ կտրի, նա իթե կենդանի մոցակը պատում, պահի հատուկ վիզը սենց բացի, որ արյուն է ինչքան հնարավորա շուտ դուրս գա, հետո կախի ծառից սկսի կաշի վրայից անել, ես էլ ամեն մարդ իր վիճակի չի, տեսեք, դաժը պատում եմ, դուք ծենցի կամ, չէ, ուզոտ է լիմոնիկ կերել, բայց հետո գնում եք հանգիստ, ասենք, օրինակ, խանութից են, կովիդի տոպրակը ծիծաղանով հանգիստ առնում եք, որտեղ, օրինակ, ցույց են տալիս, որ Ամերիկայում օրինակ համար հարցազրույցներ են վարում, երեխա ասեք, մարդկանց կանգնացնում են, երեխաների 90%-ը չի հասկանում, որ այդ միսը, որ ինքը ուտում է, այդ իսպանաց կենդանի։ Հասկանում եք։ Այսինքն այս բանը հասկացավ, չի՞, մենք թեթև բառնում ենք նրանց հոգեբանական բաները, էլի դրույթները, որպեսզի հասկանանք, թե որ պահելաձևը ինքը որտեղից է առաջանում։ Ինքան իրականում այս է, հիմքը սա է, չակրամի տեսությունը։ Այ ապրիս։ Այ ապրիս։ Այ ապրիս։ Այ ապրիս։ Ու այս այն շատ կարևոր մոմենտ է, որ իրանք կոպիտ մարմինը և նուրբ մարմինը բաժանում էին իրարից, բայց ասում էին, որ այստեղ անմիջական կապ կա, որ նուրբ մարմնի վիճակը ինքը ազդում է առողջության վրա։ Չէ՞, ու դրա համար տեսեք, եթե դաժե վերցնենք, չէ՞, այն դաժե ամենաանգրագետ, բայց իր բարեկեցությամբ մտահոգված մարդը, չէ՞, ինքը դաժե չգիտի, որ այ առողջությունը տեղից է ստեղծվում, բայց եթե պատրաստվում է օրինակի համար ասենք իրարտուն հարց բերի կամ չգիտեմ փեսա բերի, ինքը անպայման նայում է այդ ընտանիքում ինչ հարաբերություններ կան, ինչի՞, որտեղ այդ հարաբերությունները ինքը ստեղծում է այն դիմացինի հոգեբանությունը, չէ՞, որը ինքը հետո իրականացնում է բոլոր նրանց հետ, ում հետ որ հարաբերություն է ստեղծում։ Ուրեմն առաջի խնդիրը դա նյութական մարմնի առողջությունն է։ Նյութական մարմնի առողջությունը։ Երկրորդ խնդիրը դա ուրեմն հանդարտ միտքն է։ Այ երկրորդ բանը, որով իրանք ստուգում էին մարդը։ Երրորդը դա արժեքային, ճիշտ արժեքային համակարգ, ճիշտ արժեքային համակարգ, հա, և չորրորդը դա այդ զարգացման ունակություն, հիմա տեսեք, այսինքն ինչ եմ ես ուզում ասեմ, որ երբ որ արիացիները իրանք երեխա պիտի բերնավ, չորնակ որ ճիշտ ասեմ, ես առաջի անգամ, երբ որ եմ միշտ է աշակերտներից էլ եմ ասում, առաջի անգամ եմ ես այդ մշակույթը կարդացի, ես ինչ-որ մեզ բանի մեջ է ընկերելի, չի կաղանում հասկաման, թե հիմա ինչ է ասվում, այդեղ նկարագրություններ են գնում, որ այ ամուսները ամուսնացան, հա, ու մարդուկին գնացին անտակ ճկրություններ անելու, հետո նոր երեխան և ծնվեց միատ սուպեր պուպեր եսին ով, հա, այսինքն իրանք ինչ է, տեսեք, ուրակը մենք արդեն սկսում ենք, արիացիների երեխա բեռնավորելու սկիզբը, իրանք խնդիր էին դնում, որ ամենա առաջի խնդիրը դա կնոջ արքանդի մեջ լավ երեխա ստանալը, հա, ոչ թե որ ասենք մարդիկ իրանք ուղակի սեռական հարաբերություններ են ունենում և կոպիտ ասած դե ինչ ստացվեց, ստացվեց, հա, ոչ, իրանք խնդիր էին դնում ճիշտ երեխա ստանալը, այս երեխա ստանալը երեք ֆակտոր էր, առաջի ֆակտորը դա ծնողների առողջությունն էր, մենք արդեն ասեցինք, որ ինքը մարմինը լավ վիճակով ունի, երկրորդ ֆակտորը դա հոգեվիճակն էր, և երրորդ ֆակտորը դա ճիշտ ժամանակն էր, այ արիացիների մոտ այս
ճիշտ ժամանակի գաղափարը ինքը շատ մեծ դեր էր կատարում։ Հա? Եվ սա ճիշտ ժամանակ, ասենք ասենք։ Ճիշտ ժամանակ։ Եվ սա անմիջական կապ ուներ բանի հետ, ասենք։ Աստրոլոգիայի հետ։ Հա? Այսինքն արիացիները իրանք շատ լավ դիտապետում էին աստրոլոգիային։ Եվ այդ աստրոլոգիան ինքը հնարավորություն է տալի, հա, որպեսզի հաշվարկների միջոցով հաշվարկեն այն պահերը, որոնք իրանք բարենպաստ են։ Ինչ է նշանակում բարենպաստ։ Բարենպաստ նշանակում, ուրեմն այդ բարենպաստության գաղափարը ինքը առաջանում է այստեղից։ Նյութական աշխարհը ինքը, ոնց որ մենք ասացինք, երկակիության աշխարհն է, չէ՞ այս։ Հա՞, այս սիմվոլը չինական, ինքը իրականում արիացիների ամենասիրած գաղափարն է, հա՞, որտեղ մենք կարող ենք ասենք, սա հոգևոր աշխարհն է, սա նյութական աշխարհն է, այս կետերը նշանակում են հոգևոր աշխարհը, ինքը միշտ իր մեջ պարունակում է նյութական աշխարհ ստեղծելու պոտենցիալ, և նյութական աշխարհը իր մեջ միշտ պարունակում է հոգևոր աշխարհ վերադառնալու պոտենցիալ։ Հա, եթե մենք նյութական աշխարհում ենք, բռնվում ենք այս կետից, հա, մենք այսա կամաց-կամաց վերացնում ենք և ինքը դառնում է լրիվ սպիտակ։ Մենք մեջտեղ, այսինքն մենք հոգևոր աշխարհ ենք։ Եթե մենք բռնվում ենք այս կետից, հա, այդ ժամանակ մենք կամաց-կամաց վերացնում ենք այս մեր մեջի հոգևորը, և ինքը դառնում է լրիվ սև։ Եվ սա կոչվում է նյութական աշխարհ։ Մենք էլ միշտ ենք, հա՞, դրա համար այս կետերը իրանք միշտ կան, ինչի՞, որովհետև միշտ կա հնարավորություն կատարել այդ անցումը, չէ՞։ Հիմա, բայց այստեղ մեզ ուրիշ բան է հետաքրքրում։ Մեզ հետաքրքրում է նա, որ արիացիները իրանք սկզբունքորեն մտածում էին, հա՞, որ նյութական աշխարհում կան պայմանականորեն ասված առաքինի, այսինքն բարի, հա՞, բարի ուժեր, բարի անձնավորություններ, և ինձ խնդրել են, որ ես էգոցենտրիկ չասեմ, եսակենտրոն մարդիկ, չէ, ես միանիս պետք է իրականում լրիվ հարգանքով եմ վերաբերվում, եսակենտրոն, հա՞, ուղղակի ասեցի, որ մարդիկը հասկանա, որ ես հարգեցի իրականքը։ Ուրեմն եսակենտրոն մարդիկ, որոնք իրանք չարիք են տարածում, հա՞, ընդ որում, այդ որ մենք ասում ենք բարի չար, այդտեղ ընդամենը մի գաղափար էր դիտարկվում, մարդը ինքը ունակություն ունի իր ցանկությունը կատարելու համար ուրիշներին տառապանք պատճառել, ինքը կոչվում է չարիք, հա՞, և մարդը ինքը ունակություն ունի, որ ասենք այդ ոչ մեկին պատրաստ չի տառապանք պատճառի, եթե իր ցանկությունը այդպիսինն է, ինքը այդ իր ցանկության հետ աշխատում, այլ ոչ թե պնդում է, որ այդ ցանկությունը դուրս գա, իրա կոչվում են բարի։ Հիմա տեսեք, ուրեմն իրանք ասում են կան բարի և չար մարդիկ, ուրեմն իրոք կա, չէ՞, մենք արդեն հասկացանք, կախված այս իրավիճակից, թե որը ինչ վիճակում է, չէ՞, կամ ասենք այն իրավիճակից, որը մենք հոգեբանների բանով նայեցինք Լովենի, հա, թե ինքը որտեղ ինչ տրավմա է ստացել, չէ, ինքը ըստ այն դառնում է չարիք հասարակության համար։ Հիվանդը, դա հիվանդություն է, մենք դա չենք քննարկում, բայց դա չարիք է, որտեղ այդ կոնկրետ հիվանդություն ունեցող ազդավորությունն է, ինքը տառապանք է պատճառում բոլոր այլ մարդկանց, ինչ որ մի հարցում, ինչ որ մի թեմայով, որ կյանքի մեջ քայլելով, չէ՞։ Ամա այս բարին և չարիքը, չէ՞, ինքը արիացիները ասում էին, որ հատուկ ժամանակներ կա, որտեղ ոնց որ այդ բարձրից եկող ինչ-որ մի հատ օրենք կա, որ մեկ էլ նայում ես ու տեսնում ես, որ չարիքը ինքը կարողանում է իր ուզածը անի, ու ոչ մի բարի անձնավորություն չի կարողանում չարիքի դեմը առնի։ Հա՞, այնակ, որ դա նկատում էին, ասում են, հա, սա նշանակում է, որ
հիմա ուզում եք ասեք բնությունը, աստված, ինչ ուզում եք ասեք, ինձ համար մեկ այդ ոցակոչում, դա ինչ որ մեր, ինչ որ մի երևույթ է, որ մեկ է նայում ես տեսնում ես չարիքը ինքը հանգիստ գործում, այլ ոչ մեկ իրան չի կարողանում կանգնացնի, հա, իրանք ասում են, ահա, սա ինչ որ մի հատ պահ էր կա, նայում են, տեսնում են, այս մոմենտը ինքը երբ է սկսում, մեկ է օրինակի համար, հա, դες բան չանեմ, էլի օրինակ ասեմ, ու փոստը պապարզեմ, ա, ուրեմն էսի երբ որ սենց եղավ, արևը ստեղ էր, լուսինը ստեղ էր, Սատուրնը էս էր անում, Յուպիտերը այնտեղ էր, այն ինչ այնտեղ էր, այն ինչ այնտեղ էր, ահա, մի երկու անգամ նայեցին, տեսան էս նույն երևույթը, ինչքան անգամ կրկնվում է, մոլորակները տենց են կանգնած, ասեն ահա, վսյո, ուրեմն, այն որ մոլորակները տենց են կանգնած, մենք պետք է հասկանանք, որ սա սկսելու է, ուրեմն մենք հասկանանք, այդ գիտությունը ինքը ոնց է առաջանում, էլի, չէ, ու հակառակը, մեկ էլ հանկարծ հասարակության մեջ սկսում են ծնվել նրանք, ովքեր կոչվում են այսա, ես սրա համար եմ պայքարում, հա, այլ որ սկսում են ծնվել բարի մարդիկ, ու սրանք այլևս չեն կարողանում, հիմա էլ իրանք չեն կարողանում սրանց կանգնացնել, ու սկսվում է ոսկե դարաշրջան, հա, այդ ոսկե դարաշրջանը ո՞նց է սկսվում, որ սկսում են ծնվել անձնավորություններ, որոնց դեմը առնել չի լինում, ու իրանք այդ բարության նասիցիններն են, Գումիլովը, եթե լսել եք, կար ժամանակին շատ հետաքրքիր գիտնականեր, այդ Ապասյան նարգի մարդկանց գաղափարը, որ ինքը ասում է, ինքը հենց այս գաղափարն էր, որ մեկ էլ ինչ-որ մի հատ ժամանակ է գալի, որ եթե այ մեկ էլ ինչ-որ մարդիկ են հայտնվում, որ ինչ-որ մի հատ գաղափարախոսության համար պատրաստ են իրանց կյանքը տալ, իրանք գալիս են, սկսում են ինչ-որ մի հատ նոր բան ասել, ու այդ նոր բանի համար սկսում են մեռնել, իրանց համար բաբշե մեկը, չէ, հետո ասում եմ մի որոշ ժամանակ, եւ դա դառնում է կյանքի նորմա, հասկանում եք, այս այն չէ, այնքը էդ էր, ինքն էր դա նկատել, էլի, որ դա ոնց ու ինչ-որ մի հատ պահա եկի, որ դա պետք է տեղի ունենա, ու սկսում են այդ մարդիկ ծնվել բաբշե, ոչ մեկ չի կարողանում այդ մարդկանց ծնվել, ուզում ես վառի, ուզում ես ինչ ուզում ես արա, ստե վառում ես ընդեղ ածնվում, ընդեղ վառում ես ընդեղ ածնվում, ինչ անում ես վերջ վերջո, այնքան են այդ ճշմարտությունը գալի, ասում վառվում, ասում վառվում, ասում վառվում, մինչև մարդկությունը ընդունում է, հասկան, այդ հատկապես կալի յուգայում, ինչի, որտեվ տգիտուտ կալի յուգան ինքը, այսքան մեր դարաշրջանը, հա, այդ երկաթե դարաշրջան ինքը տգիտության բանի տակ է, դանշանտմասով հաստ պատկա, էլի, տգիտության, իսկ դի հագան, խփեն ծակեն, խփեն ծակեն, խփեն ծակեն, միջև անցնեն, չէ, ու տգետները իրանք միշտ դիմակայում են գիտելիք ունեցողներին, ոչնչացնում են իրաց, որտեղ իրանք պատրաստ չեն փոխում, ու դա էլ չի, որ նրանք ովքեր որ այս պրոցեսը անում են, իրանք շատ լավ գիտեն, քանի անգամ պիտի ծնվեն, միջև էսի ծակեն, բայց մենք հիմա դրա մասին չենք խոսում, հա, ուրեմն տեսեք, հասկացանք, չէ, այս պահը, այս պահը ինքը շատ կարևոր է, դրա ինչի համար եմ ես ասում, որտեղ արիացիները իրանք այս հասկանալու հետ կապում էին ճիշտ բեղմնավորման ժամանակը գաղափարը, հա, դրա համար երբ որ իրանք ասենք դուրս են գալիս մեր քաղաքակրթություն, իրանք նայում են, թե մեր ժամանակի մեր քաղաքակրթության մարդիկ ինչպես են երեխա ունենում, չէ, իրանք ասում են, այս մարդը ինքը երեխա է բեղմնավորվում այնպես, ինչպես դա անում են շներ ու կատուները, այսինքն երբ պատահի և ոնց պատահի, ցանկացած վիճակում ընդհանրապես անմտածված, դա, այսինքն դա ինչ նշանակում, որ երեխայի բեղմնավորումը ինքը արդեն անպատասխանատու պայմանում է տեղի ունենում, այստեղից ոչ մի լավ բան չի կարելի սպասել, այստեղից լավ բան է դիպատահականությունը, հա, ճիշտ ասած ես խնդրանք եմ ստացել, որպեսզի դասախոսությունները մի քիչ կարճ լինեն, դրա համար մենք որոշել ենք, որ որպես մի քիչ կարճ-կարճ մասերով կասենք, որպեսզի նրանք, ովքեր ծանրաբեռնված են և չեն կարողանում երկար լսել, կարողանան այդ թեման վերջացնեն ու բան անեն, դրա համար մենք հիմա այս պահին սա կվերջացնենք, ընդհատում կտանք և կշարունակենք։